եկել են երեխաները արտերկրից, իսկ մայրիկն ու հայրիկը դրա մասին ոչինչ չգիտեն։ Աշխարհի ամենաուժեղ անակնկալն է լինելու։ Գնալու ենք ու անակնկալը գեղեցիկ կազմակերպենք։ Ես վստահ եմ, որ շատ հուզիչ է լինելու։ Չորս քույրիկները հենց հիմա, հենց այս պահին գտնվում են նույն հանդիսությունների սրահի կողքի սենյակում։ Կարաք ամեն մեկդ մի հատ խփեք։ Շնորհավոր ձեր երկուսի ծննդյան օրը։ Ես հիմա լարված եմ, շատ լարված իրավիճակ է, որովհետև գնում ենք չորս դուստրերին միացնենք հայրիկին ու մայրիկին։ Խոսա, խոսա։ Այնքան էին հարստացրել հայրիկի ու մայրիկի տոնը, որ հայրիկը հուզմունքից չէր կարողանում գնալ պարել։ Այդպես է։ Ընկերներ, գեղեցիկ անպամած տեսարան մենք շատ կնկարենք դեռ, քանի չի եկել ամառը ու այս ամպերը ցրվել են։ Եվ այս ֆոնին ես պետք է ձեզ մի բան ասեմ, մենք ուշացած գնում ենք Եղեգնաձոր մեգահուզիչ անակնկալ անելու։ Այսօր եկել են երեխաները արտերկրից, իսկ մայրիկն ու հայրիկը դրա մասին ոչինչ չգիտեն։ Գնալու ենք ու անակնկալը գեղեցիկ կազմակերպենք, կանչենք սրահ, եկած երեխաներին գան մայրիկին ու հայրիկին գրկեն։ Ես վստահ եմ, որ շատ հուզիչ է լինելու։ Այսօր օրը այդպիսին է։ Մապի մեջ միշտ կհասնենք Եղեգնաձոր։ Հայրենիքիս ջուրը զուլալ, անմահակալ։ Ընկերներ, մենք շատ շտապ ենք, շատ արագ ենք գնում, բայց գեղեցկությունը չնկատելը մի քիչ հանցագործություն կլիներ։ Չորս քույրիկները հենց հիմա, հենց այս պահին գտնվում են նույն հարսանյաց սրահի, հանդիսությունների սրահի կողքի սենյակում և սպասում են, որ մենք հասնենք ու միասին մտնենք ներս անակնկալ անելու։ Ես հիմա լարված եմ, շատ լարված իրավիճակ է, որովհետև ես չէի սպասում, որ կընկնեմ խցանման մեջ, երևանյան խցանումների մեջ ու այսքան կուշանամ, ընկերներ։ Հավատացեք, ես Երևանի մեջ ավելի շատ եմ մնացել, քան հիմա մեր ճանապարհին։ Չեմ ասում ինչ արագությամբ եմ քշել, չեմ էլ ասի, որովհետև դա ամեն մարդու իմանալու բանը չի, բայց հավատացեք, որ ես արդեն հասնում եմ Եղեգնաձոր, բայց քիչ ժամանակով, քան խցանումը։ Եվ գեղեցկությունը ուղղակի միայն լավ բաներ է հուշում, իսկ մենք մեծ սիրով այդ լավ բաները պետք է անենք։ Գնում ենք չորս դուստրերին միացնենք հայրիկին ու մայրիկին իրենց ծննդյան օրը։ Քաղցր առիթ է և իհարկե շոկային։ Տեսնենք ինչպես կլինի։ Որդիս հայ է հայոց հողում, պիտ մեծանա, հայինս է Սուրբ Մասիսը ծովը բանա, հայրենիքս հզորանա ու շենանա, ծովից ծով Հայաստան նորեն պիտի դառնա, որդիս հայ է հայոց հողում, պիտ մեծանա, հայինս է Սուրբ Մասիսը ծովը բանա։ Ամեն ինչը փորձում է մեզ խանգարել, որ անակնկալը գեղեցիկ ստացվի, բայց ընկերներ, չի կարող, այնպես չլինի, հանկարծ, որ չգիտեմ ոնց է լինի, հանկարծ չստացվի, հաստատ ստացվելու է, 100%-անոց ստացվելու է։ Կայն, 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 սենց անենք, սենց, սենց։ Անես ես, որտեվ չես արել վախտին, էլ մի սկսի։ Ինչը չեմ արել, Այն որ արիր նոր։ Այն որ նոր արիր, ախպեր։ Լավ չկա, հիշելը ապրես որ հիշար։ Ընկերներ, մենք ընկերներ եկանք, հասանք արդեն հոբելյարներին։ Գնանք մի հատ էլ ընդ ճշտումներ անենք։ Գնանք քույրիկներին գտնենք։ Բարև ձեզ քույրիկներ։ Ո՞նց եք։ Ի՞նչ արեք։ Լավ ա գնում ամեն ինչ։ Չորսով։ Ո՞ւր եք չորսը։ Այս չորսով։ Կարաք ամեն մեկդ մի հատ խփեք, որ հանկարծ ջղայնացրած լինեմ, էլի։ Հա։ Հա, էլի, հա։ Դե եթե չէ, ուրեմն ժպիտները տեղն է, հեսա կազմակերպում ենք ամեն ինչը։ Ընդհանրապես որը քանի տարի առաջ է տեսել։ Այսինքն ստե թորնուհի էլ ունենք եկած։ Конечно, да։ Հա, բայց մի քույրիկս այնտեղ է, ստեղին է, կարան կանչենք, Ինքը ստեղ է անցել, Ռուսաստանից չի եկել, բայց ուզում ենք Ստեղ է մեկը։ Բայց ստեղ է, թող ընդ մնա, ընդ կմիանա ձեզ։ Հա, հիմա քանի տարի չեք տեսել։ Մի տարի։ Անցած տարի Բայց չի սպասում առհասարակ, որ եկած կեն։ Մամայի պապայի անունները։ Ռուբիկ Ռոզա։ Ռուբեն Ռոզա, ռ-ներ է, էլի, ռ։ Ռուզան, հա։ Ռուզան, Ռոզա։ Ռոզա։ Ռուզան, Ռոզա, Ռոզա։ Ռուբեն եւ Ռոզա։ Այսօր երկուսի ծնունդն է, թե մի օր էս կողմ են կողմ։ Այսօր պապայի ծնունդն է։ Այսօր հայրիկի ծննդյան օրն է, ընկերներ, բայց մայրիկին էլ են կպցրել այդ ամեն ինչին ու շատ գեղեցիկ առիթ է ստացվել։ Ահա, Արմեն, ես ինչ սիրուն շոր ես հագել։ Մի հատ էլ աղբորս նվեր կանեմ։ Փախլավա ես արել, հա։ Ոնց եք, լավ եք։ Լավ ենք, լավ, բարեկամս, լսի, հերվից են գալիս ու շատ արագ են գալիս։ Եկանք հասանք։ Հիմա ինչ անենք, կարող ենք ընդ աղբեր դու ընդ նկարի էլի, քեզ ճամփելն ասել նռад էլի։ Բարի օր աղբերս։ Ասի նռად էլի, մի րոպե։ Հա։ Ես եկամ ստե որ հաբար անեք գա։ Հա, բանա։ Ուրեմն դուք արդեն ստեղ եկեք, ստե չեք երևալու, եկեք։ Ընկերներ, հիմա ներսում ուրախություն է։ Այսօր կոնկրետ պարոն Ռուբենի ծննդյան օրն է, բայց կնոջ ծնունդն էլ մի քանի օր առաջ էր, այնպես որ երկուսի ծնունդ օրը մեկ օրում են նշելու։ Եվ այս օրը նրանց համար աշխարհի ամենաուժեղ անակնկալն է լինելու։ Հրաշքները իրական են եւ եթե երեխաները բավականաչափ սիրում են ծնողներին, հրաշքը դարձնում են իրական։ Գնացինք, դու մնա երեխաների մոտ։ Ալուս է սա։ 4 դուստրերը եւ մեկ թոռնուհի։ Ես քեզ հայտարարեմ, դու կներկայացնես։ Հա, բայց հետո կգաս հետս որ խաղեր տանք, էլի։ Այս կանչի, էլի։ Տատիկին ու պապիկին կանչեմ գետ։ Հա, մեկ կենտրոն, պարտադիր։ Կամ կարաս աս անակնկալ կամ մտնեմ սաղանեմ։ Լավ։ Կերներ, ես ահավոր նյարդայնացած եմ։ Ես նյարդայնացել եմ, որովհետև շատ էքսկլյուզիվ անակնկալ է լինելու։ Լավ է լինելու ամեն ինչ։ Արդեն մենք այստեղ ենք եւ չի կարող հանկարծ ինչ-որ բան այն չլինի։ Ամեն ինչն էլ այն է լինելու։ Ոնց խաբար անենք, նայիրին խաբար կանենք։ Հենց որ ընդ աղբեր, ես կասեմ անակնկալ կա, դուք արդեն հեսա թող գան ստե, այստե թող գան։ Ստե թող գան։ Դու իրանց մոտիկ կանի որ խոսքերը լսես, որ իրանց խոսալը լսես։ Ռուբեն եւ Ռոզա։ Հինգը քույրիկ եք, հինգ քույրիկ եք, մեկը ստեղ է, չորս։ Իհարկե, ներողություն խնդրելով մեր մեծամեծերին, ձեզ պետք է հրավիրեմ պարարապարակի կենտրոն։ Թող հրավիրի։ Խնդրեմ, համեցեք պարարապարակի կենտրոն։ Պապիկ ջան, պապիկ ջան, դուք անակնկալ ունեք։ Արմենը չի կարող հրավիրել, ընդ է։ Հակառակվել են։ Ստեղ էլի տորտ կա, բացի մեր բերածը։ Հա, բա այդքան ոնց եք ուտելու։ Ում կնունքն է։ Դու մոտիկ կային էլ ժողովրդին։ Որ ձենները լսվի իրանց խոսացած։ Աղբեր էլ ունեք։ Մի աղբեր, հինգը քուր։ Երբ որ սկսեմ պատմել ընդեի տորթի մասին, իրանց ես ինադու ֆրցնելու մնես, որ մեջքով կայնեն, թաքուն կգաք, թաքուն հանգիստ կգաք։ Հա։ Քո քուրիկներն են։ Քո քուրիկներն են։ Հա, աղբերս, հա։ Ես են քույրիկներ։ Արա, Այսօր այլ է կապված։ Այո։ Հա որ։ Հա։ Պապին թո։ Արի։ Մեզ է հյուրերել մի շատ Արա դե կերավ ճանկս։ Արմենը տես մի հատ։ անձնավորություն, բոլորիս հայտնի է։ Սա որ դիմավորենք, թե այդ ով է իր հետ եկել, ինքը կներկայացնի իր փոքր։ Հարգանքներս բոլորիդ, շնորհակալ եմ ծափերի համար։ Ռուբեն պապիկ եւ Ռոզա տատիկ, ոնց եք։ Շնորհավորում եմ ձեր երկուսի ծննդյան օրը։ Հեսա գալիս եմ, գալիս եմ, հələ ասա։ Ասա, ինչ էր ասում, լավ բաներ էր ասում։ Հոպը, ինչ ասում, ցավոտ տանեմ, իմ կեղել ասում։ Ես ասեմ, դուք ունեք հրաշալի անակնկալ, շատ հեռու-հեռու տեղերից ձեզ գեղեցիկ անակնկալ ենք բերել երկուսիդ։ Ռոզա տատի, ես մեր հետ չես։ Էյան մի նայի, արի մեր մոտ, արի, արի։ Հիմա հələ որ ուշադիր ելնեք, ձեզ ուզում եմ ցույց տամ այս իմ ձեռքի տորթի վրայի նկարը։ Տենում եք։ Հա, հա, բայց Ովքեր են։ Ես ինչ չեմ ասկես ինչ։ Հա, տատի, բա դու։ Եթե չեք կարում, տես պարզ տենակ մի քիչ խառը նկար է։ Ես բացատրեմ ստե ինչա կատարում։ Էս ձեր տանդեմի սկամեյկային նստած սիրահար զույգերով եք, տատիկն ու պապիկը։ Հա, տեսար։ Հա, Էս դու ես պարզ է։ հենե կինը տա, էլի։ Ձեզ շատ-շատ սիրում են ձեր ստեղծած գերդաստանը, հպարտանում են ձեզանով։ Դրա համար ես եկել եմ ու բացակա մարդիկ ունեք, դրա համար եմ եկել, գիտես չէ։ Դե մի բան կասես հիմա, թե էլի ես խոսամ։ Խոսը, դու խոսը տարբերություն, խոսը, խոսը։ Դե ես կասեմ ծափեր տվեք, դու մի հատ հələ տատին ու պապին սես տականան հավեսով, հələ էսի պայի մի հատ վառեմ, էլի։ Վառեմ մոմերը, որ երկուսով երազանք վառեմ։ Վառը, ինչու, լուսու։ Չէ, ես կվառեմ, դու ես, լավ, դուք էլ պահեք հենց, ես դուք էլ պահեք։ Բարի։ Բաժակները զրանգում, ուրախ երգում ու պարում, մենք բոլորս Շատ իմ դուր է եկար, Ռուբեն պապիկ։ Այսօր քո ծննդյան օրն է հենց կոնկրետ։ Մի քանի օր առաջ եղել է Ռոզա տատիկի ծննդյան օրը։ Հա, ոչինչ, ոչինչ, լավ։ Ասում եմ, հա, ասեք, ասեք թող լսի, ես իրանց պահն է, պետք է ամեն ինչ լսեն։ Ապրենք։ Շնորհավոր ձեր երկուսի ծննդյան օրը։ Հիմա մի հատ, ասես մոտիկ կային, էլի, ինքը մոտիկ չի կային, բայց այդ, հա, այդ է։ Հələ մի հատ է թևտքից թևին, ասես սիրուն կային այդ հարցի պես այ նման։ Ամուսնացել չեմ, գցեմ, հիմա գցեմ։ Դիստանցիա ես պահե միշտ։ Դե ոչինչ։ Հիմա երկուսով մի հատ փոխանցեք, որ երկուսով պետքա փչեն։ Բանը էլի, այս կրակը, հա։ Մոմը, փչե։ Փչե՞ն։ Մոմը, մամ։ Փչի։ Ախ, տարեդարձ, ջան տարեդարձ, ախ, տարեդարձ, ջան։ Մի բան կասեմ, որ ձեզ շատ-շատ են սիրում ձեր որդին եւ դուստրերը։ Հələ ես ուզում եմ մի հատ դու անունները հերթով ասես, էլի բոլորի։ Չեմ այդքան ասել։ Հա։ Օ, այդ դու լուրջ բան ասիր, բայց հալա լա։ Բայց տատին կասի, հələ տատին հարցնենք։ Տատին կասի։ Հələ ասեք դուք, էլի։ Երեխեքի անունները հերթով ասեմ, մեծից փոքր։ Երեխեքի, հա, Հա։ քո երեխեքի, քո երեխեքի, քո երեխեքի անունները։ Կարինե, Մարինե, Նարինե, Սիլվա, Լիանա, Հայկ։ Դրանք բոլորն են։ Հիմա ով ա ստեղ ներկա։ Հիմա ստեղ ով ա ներկա իրանցից։ Հիմա Լիանա, Հայկն ա։ Լիանա, Հայկ։ Ձեզ խնդրում ենք գաք այստեղ ձեր ծնողի կողքին լինեք, որովհետև մեզ ով որ ասել ա գանք այստեղ, խնդրել ա, որ այդ իրանց փոխարեն ջերմությունը ցույց տաք։ Հիմա երկուսն են այստեղ, հա, 6 երեխայից երկուսն են, չէ՞, այստեղ։ Երկուսն են այստեղ։ Քանի երեխան են տալ։ Ես ու Լիանն էլ տալ։ Լավ, պապի, երկու երեխեքն են, չէ՞, այստեղ։ Հիմա այս լավ էլ կանգնել եք։ Դե այս քաղցրությունը հիմա դու վերց, վերց, վերց իրեն տորթի մոտ բան եմ ուզում ասեմ։ Այս էս լավ կարելի։ Պապի, էս հələ ոնց որ քեֆը լավ չի սկսել, հա։ Չէ՞։ Հա, հա։ Ամեն ինչ հիանալի է, լավ։ Հիմա ես ուրիշ բան կառաջարկեմ։ Ծաղիկը վերցրու։ Բայց մի քիչ սենց եկեք իմ մոտ, եկեք, եկեք, եկեք սենց, եկեք մոտիկ, մոտիկ եկեք։ Եկ, առաջ, առաջ արի։ Չէ, չէ, իմ մոտ, ինձ մոտիկ արի, ինձ ապրես։ Հիմա ծաղիկները մտ կարաս, մտ քո նվիրի պաչի տատին, էլ։ Չէ, ցավը տոնեմ։ Մտ, մտ նվիրի, ծաղիկը տու։ Երբ ես ապրում եմ քո սիրով, հրապուրված, դու տարավ։ ինձ երջանիկ բախտի ճանապարհով, դու միակն ես, ով լցրել է իմ կյանքը տա։ Չես ուզում գրկես, որ գրկես լավ անակնկալ ալնելու։ Մի հատ գրկի էլի։ Հոպե, սովետի վաղ չեմ գրկել, հիմա գրկեմ։ Ալա, պապի, ոնց կուզես, լավ։ Դե ուրեմն մի հատ բան է, ձեզ ուզում եմ մի բան ցույց տամ։ Հələ հիմա երկուսով էս մի տորտին ուշադիր ելնենք։ Այ, ֆրա, այսպես, այսպես, ֆրա։ Տատի, տատիկին օգնեք, որ լսի իմ ասածները։ Նայեք, այս տորտը ձեր երկուսի կյանքի պատմությունն ա, սենց հարկ, հարկ բարձրացել եք ու հասել եք 80 տարեկան։ 80 տարեկան։ Հա։ Բարձր է, հա, պարոն։ Ու 80 տարիների ընթացքում շատ գեղեցիկ գերդաստան եք ստեղծել։ Բոլորը ձեր կողքին են։ Շատ-շատ սիրում են։ Հələ կոնյակը կտաս։ Հա, հիմա այս կոնյակը հələ բաց։ Էսի կարաս, չէ, բացել։ Սովետի վաղ կոնյակ բացել ես։ Խմե։ Չէ, պրոստը բաց, հան, էսի մեջից հան։ Հեսա թո բացի, էդ ընդել կարևոր նկար ունենք, որ այդ նկարը տենաք, հա, տատի, հա։ Այդ ապարատը պետք է մի քիչ ռեգլյովկա տայք, որ լավ։ Հələ տեսեք, ձեր սովետական ժամանակն է, այս մե ծափեր տանք, հա, բարձր հարգելն ես, հələ նայ։ Էս դու ես, էս էլ քո կեսը։ Ձեզ ջահելություն ենք բերել։ Առողջություն ենք բերել ու լիքը լավ էմոցիաներ։ Ուզում եք լավ էմոցիաներ տենաք, հələ ուշադիր։ Երկուսդ էլ նայեք են կողմ, հələ նայեք ընդ։ Մամ, ուզում եմ ես առաջվա պես օրոր ասես, քո անուշ ձայնով սրտիս հետ օրերով խոսես։ Թող քեզ ամուր, քեզ ամուր գրկեմ, սիրտը իմ կարոտից փրկեմ։ Ինձ համար հոսող արցունքներն աչքերիս սրբեմ։ Փաթաթվիր ինձ, մամ, քո գրկում ես մանուկ դառնամ, ես քեզ սիրում եմ, մամ։ Մամ, ուզում եմ առաջվա պես օրոր ասես, քո անուշ ձայնով սրտիս հետ օրերով խոսես։ Թող քեզ ամուր, քեզ ամուր գրկեմ, սիրտը իմ կարոտից փրկեմ։ Ինձ համար հոսող արցունքներն աչքերից սրբեմ։ Փաթաթվիր ինձ, մամ, քո գրկում ես մանուկ դառնամ, աշխարհի չափ ես քեզ սիրում եմ, մամ։ Ջերմություն ինձ պարուրեր, մայրս իր մետաքսե ձեռքերով ինձ բարուրեր։ Մամ, ուզում եմ ես առաջվա պես օրոր ասես, քո անուշ ձայնով սրտիս հետ օրերով խոսես։ Թող քեզ ամուր, քեզ ամուր գրկեմ, սիրտը իմ կարոտից փրկեմ։ Ինձ համար հոսող արցունքներն աչքերից սրբեմ։ Փաթաթվիր ինձ, մամ, քո գրկում ես մանուկ դառնամ, աշխարհի չափ ես քեզ սիրում եմ, մամ։ Ելնենք ջուր տայիր առաջվա պես քո նուրբ ափով, ինձ մանուկ զգայի, սիրեի քեզ խղճի չափով։ Որ խաղայի ես անհոգ քո ծնկների, որ ծնկի ես գայի, խնդրեի, մամ, ինձ ների։ Մամ, ուզում եմ ես։ Չփաթթվիր ինձ մամ, քո գրկում ես մանուկ դառնամ։ Աշխարհի չափ ես քեզ սիրում եմ մամ։ Կուզեի ծնվել ես իմ նույն հարազատ մորից, որ մանկության ջերմությունից պարուրեր։ Մայրս իր մետաքսե ձեռքերով ինձ բարուրեր։ Մամ, ուզում եմ ես առաջվա պես օրոր ասես, քո անուշ ձայնով սրտիս հետ օրերով խոսես։ Թող քեզ ամուր, քեզ ամուր գրկեմ, սիրտը իմ կարոտից փրկեմ։ Ինձ համար հոսող արցունքներն աչքերից սրբեմ։ Փաթաթվիր ինձ մամ, քո գրկում ես մանուկ դառնամ։ Աշխարհի չափ ես քեզ սիրում եմ մամ։ Երնեկ ջուր տայիր առաջվա պես քո նուրբ ափով, ինձ մանուկ զգայի, սիրեի քեզ խղճի չափով, որ խաղայի ես անհոգ քո ծնկների, որ ծնկի ես գայի, խնդրեի մամ ինձ ների։ Մամ, ուզում եմ ես առաջվա պես օրոր ասես, քո անուշ ձայնով սրտիս հետ օրերով խոսես։ Թող քեզ ամուր, քեզ ամուր գրկեմ, սիրտը իմ կարոտից փրկեմ։ Ինձ համար հոսող արցունքներն աչքերից սրբեմ։ Փաթաթվիր ինձ մամ, քո գրկում ես մանուկ դառնամ, ես քեզ սիրում եմ մամ։ Մամ, ուզում եմ առաջ։ Չորս հրաշքները հասան իրենց ծնողներին։ 80-ամյակի առթիվ ամեն ինչ ուղղակի կախարդական էր։ Երևի թե ամենամեծ նվերը ծնողների համար։ Երևի չէ, հաստատ ամենամեծը, որովհետև դուստրերը չորսն էլ եկել էին արտերկրից, Ռուսաստան։ Ռուսաստանից էին եկել։ Եվ իրենց ներկայությամբ այնքան էին հարստացրել հայրիկի ու մայրիկի տոնը, որ հայրիկը հուզմունքից չէր կարողանում գնալ պարել։ Նայիր, տեսար, չէ՞։ Դու էլ տեսար, չէ՞։ Դե հուսանք կհավանեն, կլայքեն, կբաժանորդագրվեն ու կտարածեն։ Всё։ Զում իրենք կան։ Սա մի հրաշք է հայկական, կարող է պատվիրել անգամ Ամերիկան, Ռուսաստանը կամ էլ Եվրոպան, հայերը ուժեղ են, սաղ աշխարհով կան։ Ես ձեզնից մեկը տեղս ձիգ,